դունոր առաջարկում էիր Արսենին կապել ու տանջել։ Հա, բայց ոչինչ, որ դուք դեմ էիք։ Ու մեզ մնում է մենակ հարմարվել այս տարբերակին։ Որ կողմերում է իրան շենքը։ Կոմիտաս։ Արս, ես քաղաքի լրիվ ուրիշ ծայրում եմ ապրում։ Չեմ եղել այդ կողմերում հաստատ։ Ասում եմ, ես ինձ ոչ հատուկ բան եմ արել ու համաչում եմ, ոնց եմ ապրելու դրա հետ։ Ուտոնց չու, տարօրինակ բաներ չհասկացա։ Նայր պապին։ Հա, ինչ որ մեկը մանա գալիս, ու չգիտենք ինչի համար։ Հիմա դուք եք ընկել հետևից։ Արամի գլխից մազ չի պակասի, Վարդան։